Մարդու իրավունքներու խորհրդի 37-րդ նիստը եւ Լիդիա Մարգոսյանի ելույթը։ Ամերիկյան հնդիկներու Թուբաժ Ամարու շարժումը Արեմդյան Հայաստանի հայերու համակումար։ Գետ 5. Գարուցվածքներն ու մեխանիզմներ մարդու իրավունքները պաշտպանելու ծայրահեղ աղքատության պատճառները, անոնց անդեսումը, ներառյալ փոքրամասնություններու եւ բնիկ ժողովուրդներու իրավունքներու լուրջ խախտումները չեն գտնվիր մեր միտքերուն մեջ։ Սակայն ներգայան շուգայի գույր օրենքներով առաջնորդվող համաշխարհահայնացման ծայրահեղ ազատականներու դեղակերներուն մեջ։ Միացյալ ազգերու գազմագերբությունը ցախողված է պաշտպանելու ազգային փոքրամասնության մը պատկանող անձի իրավունքները, մշակութային, ցակումնապնական եւ լեզվական փոքրամասնություններու իրավունքները։ Միջազգային պայմանագրի 27-րդ հոդվածը, որ գվերապերի 1966 թվականին ընդունված քաղաքացիական եւ քաղաքական իրավունքներուն ուրմագի հայտարարությունն է, հանցինս ազգային ցակումնապնական եւ լեզվական փոքրամասնություններուն, սակայն ան 1992 թվականին ի վեր չէ գիրառված պետություններու քաղաքական կամքի բացակայության պատճառով։ Արևմտյան Հայաստանի մեջ բնիկ հայերու բնաճնչումը հիմք ծառայած է ստեղծելու գենոցիդի եզրույթը եւ զայն ցածկագրելու միջազգային իրավունքի ձիրեն ներս։ Ցեղասպանութենեն վերաբրածներու սերունդները գբահանչեն իրենց նախնիներու դարածքին վերաթարնալու իրավունքը։ Եվ Թուրքիա գոմե իրենց ազգային արժեքներու եւ մարդկային դեսագե բաշարներու աբորինի սեպագանացման թադաբարդումը։ Այս բահին Թուրքիան միապանությամբ ՆԱԹՕ-ի զորքերուն եւ ջուհանիստներու հետ քախնի միապանությամբ, նաեւ արևմուտքի բարեհաճությամբ կգարեվորե իր ռազմական հարցագումը Սուրիո Հիսուսի Աֆրին քաղաքի մեջ գտնվող բնիկ ժողովուրդներուն եւ փոքրամասնություն գազմող քյուրդերուն վրա։ Թուբաժ Ամարուն համաշխարհային խաղաղության կոնֆերանսը եւ բնիկ ժողովուրդներու ներկայացուցիչները ըստորակրած են հայտարարությունը, որ գբահանչի անվտանգության խորհրդի հրադապ հանդիպումը, որբեսի թադաբարդեն Թուրքիո ռազմական ներխուժումը, ինքնանգախ պետությունը սահմանեն ներս, նաեւ պաշտպանելու համար այնտեղի բնիկ բնակիչներուն ու քաղաքացիական անձերը։ Լիդիա Մարգոսյան, Արևմտյան Հայաստանի ազգային խորհուրդ, Ժնև, 15 մարտ 2018 թվական։